Ես գիտեմ, որ Բելառուսում բավականին կոշտ քննադատություն եղավ ժյուրիի կողմից քո նկատմամբ, չգիտեմ դրա մասին իր ասում թե չէ, բայց ներկայացրու մի քիչ հայերի հանդեպ էդ ինչ խտրական վերաբերմունք ես արժանացել։ Իրականում, երբ որ գնացել եմ մասնակցելու Բելառուսի X Factor-ին, այնտեղ կոչվում է Factor B, դա անալոգն է, լինելով ներսում, ներքին այդ խոհանոցը հասկանալով, ես տեսնում եի ակնհայտ սցենարի գոյությունը, անգամ ժյուրիի անդամները բոլորը նստած էին ականջակալներով, նրանք լսում էին, թե ինչ պետք է մեկնաբանել, ինչ պետք է ասել, ում ասել այո, ում ասել ոչ, այդ ամեն ինչը ես հետո եմ արդեն հասկացել, անալիզ արել ինքս իմ մեջ, հետո իմ այդ նախագծի իմ ամեն ժյուրի անդամն ունի իր թիմը, ես Սերյոգայի թիմից էի, նրա հետ զրուցելուց հասկացա, որ գոյություն ունի սցենար, որի սցենարի շրջանակներում պետք է ինչ-որ մեկը հայերից լքեր նախագիծը երկրորդ գալա համերգի ժամանակ, ու դա նախագծի ամենահզոր ձայներն էին, ես ու Էլեն Բադալյանը, ու այնպես ստացվեց, որ նրանց ասել էին բաժանեն ձայները 2-2, որպեսզի բացեն ծրարը և տեսնեն ով է ավելի քիչ ձայն հավաքել, բայց մեր շատ սիրելի Օլգա Բուզովան, ով որ մեր հայրենակիցների հետ է աշխատում, որոշեց փոխել սցենարի կանոնները և քվեարկեց իմ դեմ։